Եթե ղեկավարը թույլ է եւ եւ վստահություն չունի, բարձ է ինքն էլ կփորձի ուրիշ իրեն ենթարկվող ղեկավար վերցնի նման հատկանիշներով։ Դրա համար շատ կարևոր է որ իմանաս որ այս ղեկավարը վստահ իր վրա վստահ է։ Այնպես չի որ ես ամեն ինչ գիտեմ, շատ բաներ ես չգիտեմ եւ գիտեմ, բայց ով լավ գիտի եւ ինձանից շատ ավելի լավ գիտի եւ ես վստահ եմ որ դա եթե այդ մարդուն եմ ես հարցը տալիս, պատասխանը կստանամ ավելի որակով, քան ես գիտեմ։ Բայց նաեւ վստահ եմ որ իմ նկատմամբ կա այդ հարգանքը, որոնք որ գիտեն որ ես էլ որոշ գաղափարներ ունեմ, որ իրենք չունեն։ Եթե այդ վստահությունը կա մեջը, զգում ես, դու կարող ես շատ ուժեղ, ոչ թե կարող ես, այլ պետք է ուժեղ, խելացի մարդկանց ընտրես, որոնք որ շատ բաներով քեզ անցել են, եւ դա միայն քեզ պետք է հաճույք պատճառի, որովհետեւ գիտես որ դու ես դա կատարել, դու ես այդ ընտրությունը արել։ Ընտրել, աճեցրել։ Ես գիտեմ որ 110-ից ավելի երկրներում եղել եք, գերազանցապես Հայաստանում եք լինում եւ արդյոք դուք այստեղ եք ձեզ լավ զգում, հոգեպես, օդը, ջուրը, ասում են հայրենիքը հոտ ունի, թե այդպես չի ուղղակի, հարմար է ստեղ թորնիկները գուցե չգիտեմ։ Նայեք, մինչև 92 թիվը ես Հայաստանում եմ ծնվել, մեծացել եւ աշխատել, ուսում ստացել, աշխատել, բայց 92 թվականից մեկնեցի Եվրոպա աշխատանքի, Դանիա, հետո Ֆրանսիա, հետո Միացյալ Նահանգներ, որտեղ հիմնեցի Synergy-ն, եւ այդ ժամանակներում ես շատ ավելի քիչ էի Հայաստանում լինում, չնայած բացեցի մասնաճյուղը 99 թվականին Հայաստանում, ամեն դեպքում ես հիմնական իմ տեղը Միացյալ Նահանգներն էր, հետո շատ երկրներ էի գնում, բայց որևէ երկիր ասենք գնում էի, որ պետք է գնայի Ասիա, ասենք Մալազիա կամ Ճապոնիա կամ Թայլանդ, ինձ թվում էր, որ ես անցնում եմ Հայաստանի միջով, ուրեմն պետք է անպայման մի հատ գայի Հայաստան առիթ օգտագործեի, որ ճանապարհի կեսին չնայած թռիչքները միշտ շատ դժվար են Հայաստանը եղել։ Եվ այդ ժամանակ իմ այցելությունը Հայաստան լինում էր, ասենք տարվա մեջ մի 4 անգամ, 5 անգամ մաքսիմում, մի 2 շաբաթով։ Բայց իշնորհիվ նրան, որ այդ վիդեո, աուդիո կապերը ստեղծվեցին ինտերնետի միջոցով, կյանքը ամբողջ բիզնեսը դառավ վիրտուալ։ Այդ նշանակություն չունի, թե դու որտեղ ես գտնվում։ Կարևորը որ դու միշտ կապի մեջ լինես։ Ես հասկացա, որ սա ինձ համար այն հնարավորությունն է, որի մասին երազել եմ, որ ես իմ հայրենիքում լինեմ, իմ կենտրոնը լինի հայրենիքս, ոչ թե Միացյալ Նահանգները։ Արդեն Միացյալ Նահանգներ գնում եմ, այնտեղ եմ օրերը հաշվում, երբ իմ այցելությունը կավարտվի եւ հետ կգամ Հայաստան։ Եվ հիմի ասեմ, որ հիմնականում աշխատում եմ լինել հայրենիքում։ Ամենաշատը ինչն է ձեզ այստեղ կապում, ամենահարազատ բանը։ Դժվար է ասել հարազատը որն է, եթե կարողանում ես նկարագրես, ուրեմն դա արդեն երևի հարազատ չի։ Հարազատը նա է, որ բառերով չես կարող բացատրել, ինչպես երեսությունը բառերով չես կարող բացատրել, չէ՞, դու պետք է դա զգաս։ Նույնն էլ հայրենիքն է։ Ես եթե Երևանի կենտրոնում քայլում եմ, ես ինձ զգում եմ ոնց որ ես ամեն մի քարը իմ հարազատ քարն է, այստեղ ամեն ինչ ինձ շատ հասկանալի է։ Ինքնության մաս է։ Այո, ես ինքս պատկանում եմ այստեղին։ Դա երևի ամենակարևոր բացատրությունն է այդ զգացմունքի։ Պարոն սովորելու մասին ասացիք, մեր հաղորդման շրջանակում բոլոր երկարակյաց մարդիկ, հաջողակ մարդիկ սովորում էին 80-90 մարդը միշտ պիտի սովորի եւ ես եկել եմ եզրահանգման եւ փոխանցում եմ մարդկանց, որ այն պահից, երբ մենք դադարում ենք սովորել կամ չենք ցանկանում գուցե չենք կարողանում հենց այդ կարելի է բնորոշել ծերությունը եւ որը որ կարող է չգալ, որտեղ միշտ սովորում ենք։ Դուք ինչ եք սովորում, ասացիք նաեւ աշխատակիցներից այդ մշտական նորարարությունները հաշվի առնելով ՏՏ ոլորտի շարունակ զարգացումը, թե ինչ որ առանձին բան, նոր լեզու, ինչն է ձեր սովորելը, թե աշխատակիցներից ինչ։ Նայեք, տեղեկատվական տեխնոլոգիաները այն մասնագիտությունն է, որ եթե մի 2-3 տարի
չսովորես, դու ընկնում ես անցյալ դար, ոչ թե անցյալ տարի, այլ անցյալ դար։ Օրինակ հիմի եթե 10 տարվա առաջվա ծրագրային մեթոդները օգտագործես այսօր, ոչ միտեղ չի աշխատի, որովհետև չկան նման արդեն համակարգեր, որոնք որ կարող են ընդունել այդ քո աշխատանքը։ Դա համար ինքը հենց իմ մասնագիտությունը ստիպում է, որ միշտ շարունակական սովորես։ Հիմա արհեստական բանականությունն է բոլորի։ Մի բան էլ ասեմ, չզարմանաք, որ ես իմ դիսերտացիան պաշտպանել եմ շատ վաղուց, տարեթիվը չասեմ, եւ ասեք թող թե ունկնդիներ հերթ գուշակեն ձեր տարիքը 82 թվին Մոսկվայում Միֆիում ինժեներական ֆիզիկայի ինստիտուտում սովետական միության երևի համար 1 կամ համար 2 ինստիտուտներ արհեստական բանականության ուղղությամբ ինտելեկտուալ տվյալների բանկերի ուղղությամբ այն ժամանակ իհարկե շատ քչերն էին իմանում թե դա ինչ է եւ շատերը ասում են ես համասարանում էլ Երևանի համասարանում դասավանդում էի արհեստական բանականություն եւ թեկուզ հենց մասնագետներն էին ասում անիրատեսական ծրագիրը բաների մասն ես խոսում եւ հիմի իհարկե արդեն առանց արհեստական բանականության տեխնոլոգիաներ գոյություն չունեն եւ եթե դու չմտնես այդ բանի մեջ եւ նոր բաներ չսովորես ամբողջ քո արածը ջուրը կընկնի Պարոն Հովհաննիսյան, տարիքի մասին հարցը, որ սովորաբար համարվում է ոչ կոռեկտ հարց, մեր տաղավարում հնչում է, ես ասացի, որ պիտի հարցնեմ, մի բան հաստատ գիտեմ, որ դուք 60-ը անց եք դրա համար եք եթերում, բայց հետաքրքիր է նաև դրա համար եք, հետաքրքիր է ձեր տարիքը, եթե կուզեք ասեք։ Ես կթողնեմ դա ունկնդիրներին, որ ամենքը իր պատկերացումով որոշի թե ես քանի տարեկան եմ։ Հրաշալի է, այսպիսի լուծում չէր եղել, նորարար, ստեղծարար, ձեր առօրյայի մասին պատմեք, որքան ժամանակ եք աշխատանքին հատկացնում, որքան այսինքն հոբիներին նախասիրությանը, այսինքն էլի 8 ժամի աշխատանքային օրով եք աշխատում, թե ինչպես ասում ենք 24 ժամ մի աշխատեք, այլև ուղեղով, այսպիսի բան կա, չէ։ Դժվար է իմ կարգավիճակում ունենալ ֆիքսված ժամ, 8 ժամ կամ 6 ժամ կամ 10 ժամ եթե դու զբաղվում ես հիմնել ես ինչ-որ մի գործ, քո կյանքն ես նվիրել դրան։ Կարող է մի օր 0 ժամ աշխատես, մյուս օրը 24 ժամ աշխատես։ Իմ ժամերը սկսվում է առավոտը շատ շուտ, որ ես պետք է ամեն առաջի քայլը անեմ, որ ստուգեմ, տեսնեմ ինչ հաղորդագրումներ եմ ստացել իմ քնած ժամանակ, որ միանգամից ռեակցիա տամ, որտեվ շատ դեպքերում ստանում եմ կամ շատ արևելքից, հեռու արևելքից կամ արևմուտքից, պատկերացրեք ժամային տարբերությունները, եթե չհասցնեմ պատասխանեմ, մեկ օր կկորի, դրա համար նույնն էլ երեկոյան, եթե ցերեկը ես աշխատում եմ իմ գոլեգաների հետ, ասենք, գտնվում եմ Հայաստանում, ապա երեկոյան Միացյալ Նահանգների իմ գոլեգաների հետ եմ աշխատում, դրա համար իմ օրը այդպես սփռված է 24 ժամվա մեջ։ Հարաբերական է, աշխատանքային ժամերը հարաբերական է։ Այո, շատ հարաբերական է։ Հրաշալի է։ Որքանով եք ներգրավված աշխատանքի մեջ սիներգի, ամեն ինչ պատվիրակված է արդեն, թե կան հարցեր, կենսական հարցեր, որ այո, հենց դուք պիտի որոշեք, դուք պիտի ցուցումներ տաք։ Ասեմ, քանի գնում է իմ առօրյա աշխատանքային մասնակցությունը քչանում է, որովհետև արդեն ավելի ուժեղ թիմ ունեմ։ Եթե մի ժամանակ ես մեկ օրկեստր էի, եւ նվագողն էի, եւ դիրիժորն էի, եւ ամեն ինչն էի, հետո կամաց հասկացա, որ դա շատ հեռանկարների չի բերի, դրա համար սկսեցի ավելի շատ ուրիշներին վստահել, որոնք որ կարող են անել, այսինքն թեկուզ ճամփորդությունը, ես առաջ շատ էի ճամփորդում, եւ հիմա ավելի քիչ, որովհետեւ արդեն ունեմ ուրիշ աշխատակիցներ, որոնք շատ որակով այդ գործը կատարում են։ Դրա համար հիմի ես աշխատում եմ, որ իմ գոլեգաները ավելի շատ առօրյա գործեր անեն։ Ես մասնակցում եմ միայն, ասենք, հեռանկարային ուղղություններ որոշելու ռազմավարական հարցերում։
Պարոն Հովհաննիսյան, ասում են, որ ուժեղ մարդիկ, խելացի մարդիկ չեն զլանում պատրաստել կադրեր, ձեր ասացի նախորդ պատասխանը դրա մասին վկայում, այսինքն նախանձ չունեն, որ եկող սերունդները կանցնեն, աշխատակիցները կանցնեն, ենթականները կանցնեն, ընդհակառակը լավ ուսուցիչը, լավ առաջնորդողը կուզի, որ այսինքն եկող սերունդները որ ինքը պատրաստել անցնեն, չէ՞, ուսուցչին։ Կա այդ մոտեցումը ձեզ մոտ եւ ինչպես եք երիտասարդների հետ, որովհետեւ ձեր թիմում կան 20 տարեկանից սկսած, ինչպես եք հարաբերվում, որևէ տեսակի տարիքային անջրպետ կամ իրար չհասկանալու կամ տարբեր սերունդների մասին է խոսքը 10-20, ինչպես եք հարաբերվում, դժվարություններ կան թե։ Նայեք, դա շատ կարևոր հարց է, ընդհանրապես ընտրել ղեկավար